ով է համաձայն, որ հարց ու պատասխանը չլինի ոչ այսօր, ոչ վաղը։ Շնորհակալություն։ Դուք եք համաձայն, բայց միաձայն չէր, որտեղ երկու հոգի առնվազն դեմ են, ես տեսնում եմ։ Եվ երկրորդ հարցադրումը, ով է համաձայն, որ այսօր չլինի մեր հարց ու պատասխանը, այլ տեղափոխվի վաղը ժամը, եթե ժամը 11:00-ին։ Հարգելիներս, նորից եմ հարցադրում երկրորդ։ Ո՞վ է կողմ, որ հարց ու պատասխանը չլինի այսօր, լինի վաղը։ Եթե կողմ ենք, կողմ ենք, եթե դեմ ենք, այսօր կլինի, կշարունակենք, սա ով ինչ հարց ունի կտա, կգնանք, ով ուր ուզի վերջում։ Պարոն քաղաքապետ, այո, լսում եմ ձեզ։ Եկեք նորից սկսենք, առաջի հարցից։ Հաջան։ Եկեք նորից սկսենք առաջի քվեարկությունից։ Ո՞վ է կողմ, որ ընդհանրապես հարց ու պատասխան չլինի, զրոյից։ Այդ ելույթը այդտեղ չպիտի տաք, այստեղից պիտի տաք, որ այստեղ երկու օկ կա, որ դեմ են դրան։ Իրանց աչքերի մեջ նայեք։ Ինձ որ նայում եք, ես համաձայն եմ։ Համեցեք, պարոն Զաքարյանին, պարոն Պապիկյանի աչքերի մեջ նայելով նույնը ասեք։ Համեցեք Կոստապովի մոտ։ Կարծում եմ իմ աշխինի նորից առաջին հարցադրում հետ կապված քվեարկել, եկեք երկրորդով, որպեսզի հասկանանք, այսօր ենք անում այս հարցը պատասխան, թե վաղը, հարգելիներս։ Համեցեք, դիքի։ Պարոն Մարտյան, ճիշտ կողմնորոշվելու համար կարծում եմ թե հասկանանք ինչքան հարցեր կան, որովհետև եթե 20 հարց կա, դա փոխում է էապես իրավիճակը։ Եթե 3 հոգի հարց ունի, կարծում եմ տրամաբանական այդ 3 հարցը։ Հետաքրքիր, հետաքրքիր առաջարկ է։ Խնդրում եմ բարձրացնենք մեր ավականն ու արգաժան ավականն անդամները, ովքեր հարց ունեն։ 1 2 3 4 հարցը։ Հա, ճիշտ 5 կներեք։ Դե կարող ենք այսօր էլ իրականացնել, այդ դեպքում 5 հարցը։ Եվ ես խնդրում եմ, 5 ավականն ու անդամ կարող է դառնալ 5-ը 10, բայց սա 10 հարց, մաքսիմում 10 հարց է դա։ Ես եւս մեկ անգամ դնում եմ քվեարկության հարգելիներս։ Կենտրոնանանք։ Շատ պարզ հարց է։ Ո՞վ է կողմ, որպեսզի այսօր շարունակենք նիստը մինչև վերջ։ Հաշվեք, պարոն Ավետիսյան։ Նորից եմ հարց տալիս։ Ո՞վ է կողմ, որ նիստը այսօր մինչև վերջ շարունակենք, հարց պատասխանը տանք։ Չէ, սա նորմալ է։ Ով շնորհակալություն։ Ով է դեմ։ Շնորհակալություն եւ ձեռնպա։ Պարոն Խաչատրյան, ես հարցում ձեռնպան։ Ձեզ շատ լավ։ Սանչորս կողմ 13 դեմ 1 ձեռնպա, նիստը կշարունակենք այսօր, կլսենք հարցերը, կտանք պատասխաններ եւ ինչպես Տիկին Խաչատրյան ասաց, կմիանա երաշխիությունը վերջին։ Այսինքն պետք է թաղապետերը գան, վարչության պետերը։ Թաղապետերի ես թաղապետերի հետ կպատասխանեմ։ Բայց ի՞նչ անենք։ Դժվար է գուշակել, որ վարչության պետերի մեծ մասը չկա։ Ունենք տեղեկություն, որ մարդիկ կան, որոնք վարակված են կորոնավիրուսով։ Վարչության պետրի տեղն էլ ես կպատասխանեմ։ Լավը մինչև հաստատ չեմ ուշ։ Դե եթե ասում, այստեղ իմաստը որ հարգելիներս։ Պարոն քաղաքապետ, կան չեք բանի վարչական շրջանի ղեկավարներին, մենք իրանց հարց ունենք։ Չէ, բայց պարտադիր։ Կոնկրետ վարչական շրջաններին ունենք։ Բայց պարտադիր չէ, որ իրանք ներկա լինեն։ Պարտադիր չէ, որ կարող ենք։ Արդեն ունեն, կան չեք տենց է։ Հարց ու պատասխանը ձեր հետ չի, վարչական շրջանի ղեկավարների հետ է։ Ես եմ ունեմ արդեն։ Ես իրենց տեղը կպատասխանեմ։ Դե ի՞նչ հարց ու պատասխանը, օրենսդրություն կա։ Հիմա այդ վարչական շրջանի ղեկավարը ում հարց եք տալու, կներեք, որ վարակված տանը պարկած լիներ, ի՞նչ եք անելու։ Այս պանդեմիան բոլոր հարցերի պատասխանը տալիս է ոնց որ։ Հարց ու պատասխանը։
Հարգելիներս, վարչական շրջանների ղեկավարները նշանակում են քաղաքապետի կողմից եւ իմ ներկայացուցիչներն են վարչական շրջաններում եւ խոսում են եւ գործում են իմ անունից։ Այնպես որ վստահ եղեք, ես իրենց տեղը կարող եմ պատասխանել։ Կներեք, էլի մի հատ բան կարելի ասեմ։ Պարոն քաղաքապետ, մի հատ բան կարելի ասեմ։ Կներեք, պարոն Էսեմ, Էսեմ Միվարքյան։ Ավականու յուրաքանչյուր հերթական նիստի վերջին, ավականու անդամի բանավոր հարցերին պատասխանում են քաղաքապետը, քաղաքապետի տեղակալները եւ քաղաքապետարանի աշխատակազմի ստորաբաժանումների ղեկավարները։ Այդ նիստերի սղագրությունը նիստից հետո երկշաբեթը ժամկետով սա կապ չունի, բայց կարդա միջևերջ տեղադրվում է քաղաքապետարանի պաշտոնական համացանցային կայքում։ Հիմա այն վարչական պետերը, որոնք հիվանդ չեն, այստեղ են, կներեք։ Քաղաքապետը այստեղ է, քաղաքապետի տեղակալները այստեղ են։ Ինչ եք ուզում։ Դա ցանկությանա, Տիկին Խաչատրյան ջան։ Ես խնդրում եմ ձեզ այդ հարցը տվեք, ես կպատասխանեմ։ Տիկին Խաչատրյան ջան, ախր դե հիմա որ չենք կարող այդ անվերջ հիմա այսպես վիճելով գնանք առաջ։ Օրենք կա, համեցեք պարոն Մուրադյան։ Պարոն Մուրադյան, խնդրում եմ հստակ պատասխան տվեք, կարող ենք այսպես շարունակել թե ոչ, եթե այո, օրենքը այսպես է ասում, ուրեմն գնում ենք առաջ։ Պարոն Մարուկյան, մի հատ բան կարելի ասեմ։ Համեցեք։ Անի ջան, մի հատ խնդրում եմ կենտրոնացի։ Օրվա կեսը իշխանության հետ ես, կեսը ընդդիմության հետ։ Հիմա դու ես ո՞ր մասում ես։